Փետրվարի 21-ին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն ընդունել է Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի համանախագահներ Անդրիուս Կուբիլիուսին և Մակկա Բոչորիշվիլին։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը գոհունակություն է հայտնել Հայաստան-Եվրամիություն գործընկերության զարգացման դինամիկայի առնչությամբ, այդ համատեքստում բարձր գնահատելով խորհրդարանական դիվանագիտության դերը։ Անդրադառնալով հրատապ լուծում պահանջող հումանիտար հարցերին, նախարար Միրզոյանն ընդգծել է Ադրբեջանում անօրինական կերպով պահվող հայ ռազմագերիների ու քաղաքացիական անձանց հայրենադարձման անհրաժեշտությունը։ Արտաքին գործերի նախարարը շեշտել է Ադրբեջանի կողմից միջազգային իրավունքի նորմերի շարունակական խախտման և ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի հրատապ միջոցներ կիրառելու մասին որոշումը չկատարելու անթույլատրելիությունը։ Անդրիուս Կուբիլիուսի գլխավորած պատվիրակությանը ընդունել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Երկուստեք շեշտել են Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարական բարեփոխումների արդյունավետ իրականացման գործում առկա փոխգործակցության անհրաժեշտությունը։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է Բրյուսելում Եվրոպական խորհրդի նախագահի ու Ֆրանսիայի նախագահի միջնորդությամբ կայացած հանդիպումների, ինչպես նաև փետրվարի 4-ին տեղի ունեցած քառակողմ տեսակոնֆերանսի արդյունքներին ու ձեռքբերված պայմանավորվածություններին։ Կառավարության ղեկավարն ընդգծել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի, ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելության և միջազգային մարդասիրական կազմակերպությունների մուտքի ապահովման անհրաժեշտությունը հայկական պատմամշակութային և կրոնական ժառանգության պահպանման նպատակով։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը ևս հանդիպում է ունեցել Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի փոխնախագահի հետ և քննարկել տարածաշրջանային անվտանգության հարցեր։ Նինա Հայրապետյան, Օր Լրատվական։